Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Մայրաթորի Գարեգին Ա կրթական կենտրոնի տեսուչ Վահան եպիսկոպոս Հովհաննիսյանին։ Աստված օգնական Սրբազան հայր։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես շնորհակալ եմ։ Սրբազան հայր սեպտեմբերի 28-ին տեղի կունենա Միրոնօրհնության արարողություն, իսկ հաջորդ օրը կվերածվի Մայր տաճարը։ Նախ պետք է ձեզ խնդրեմ ներկայացնել որն է Միրոնօրհնեքի նշանակությունը, խորհուրդը եւ երբ է այն իրականացվում։ Միրոնի խորհուրդը իրապես կսկսի Աստվածաշունչի էջերից 5 տաղարանի մեջ, Աստվածաշունչի մեջ յուղը միշտ օրհնված է եւ օգտագործված է օծելու համար, որ նշանակի է զեդեղելու համար, կամ մարդիկ կամ վայրեր հատուկ նպատակի համար, ընդհանրապես Աստծո ժողովրդի բարակային Աստված պաշտելու համար։ Եվ 5 տաղարանի մեջ կարդանք հաճախ թագավորներ, մարգարեներ, քահանաներ, որոնք օծված են Աստված պաշտելու համար կամ Աստվածապաշտությունը կարոզելու համար։ Մեր Տեր Հիսուս գոչենք իրեն Քրիստոս, որ իրապես հայացած բառը եկած է հունարեն Քրիստոս բառը, որում մեջ կա խրիզմ բառը, որ նշանակի օծյալ։ Եվ կան նույնիսկ ավետարանների մեջ օծյալ բառը կորցածվի Քրիստոսի համար, որով Աստված օծեց իրեն Սուրբ Հոգով եւ ղրգեց հստակ առաքելության համար, որն է փրկությունը։ Եվ քանի որ մենք քրիստոնյա ենք, քրիստոնյա, մենք օծված ենք Սուրբ Միրոնով, որպես հերևորդներ Քրիստոսին։ Միրոնը շատ կարևոր տեղ կա Ամերիկայից մեջ, որովհետեւ դա Սուրբ յուղն է, որ հայրապետները գործնեն, եւ այդ յուղը գոկտակորձվի եկեղեցիները գարուցին օծելու համար, որով եկեղեցին որպես շենք գզեդեղվի Աստված պաշտության համար, քահանաները գոծվին, քահանա, վարդապետ, եպիսկոպոս, կաթողիկոս, Սուրբ Միրոնով գոծվին, եւ նույնքան նաեւ կարեւոր է յուրաքանչյուր հայ անձ գմիանա Հայաստանյաց առաքելական եկեղեցին եւ հավատքին եւ ընդհանուր ազգի գաբանքին Միրոնով, որով որ գմկրտվինք եւ գստանանք մեր անունը եւ գտարնանք օծյալ հետևորդ Քրիստոսի, մենք գստանանք Սուրբ Թրոշմը, որ Սուրբ Միրոնի օծումով է։ Անորոշ շատ կարևոր է Միրոն մեզի համար, այդ կապն է, որ նախ մեզ գաբե իրարու հետ, որպես եղբայրներ եւ քույրեր, մեզ գաբե մեր նախահայրերու հետ, որովհետեւ մեզ մե առաջվա ապրող սուրբեր եւ նահատակներ, եւ ի վերջո մեզ գաբե Քրիստոսի հետ եւ Աստծո հետ, քանի որ ինքն է Քրիստոսը օծյալը։ Եվ աս Միրոն ընդհանրապես մեր ավանդության մեջ միայն կաթողիկոսը, ամենայն հայոց կաթողիկոսը կպատրագործն է, եւ ընդհանրապես ամեն 7 տարի, բացի բացայիկ դեպքերը լան, ամեն 7 տարի Միրոն գործնվի եւ պատրաստվի։ Հաճախականությունը 7 տարին մեկ, բայց բացառիկ դեպքերում հնարավոր է ավելի շուտ։ Դա ամենայն հայոց կաթողիկոսի որոշմամբ է լինում, թե անշուշտ որ ամենայնայնց կաթողիկոսն է որ մի օրհն է, բայց անշուշտ եպիսկոպոսած կա, ազգային ժողով կա, Կերակույն խորհուրդ կա, եւ անշուշտ բադմական դեպքեր կան, որոնք գաններ ստիվեն, որ ասենք թե նահատակներու 100-ամյակ եւ ապրիլ 24-ին նահատակն եւ այլն, այդպեսի դեպքեր, որ բաժար կլան, որ կաթողիկոսը որոշե 7 տարին առաջ ընել Միրոն օրհնեքը։ Իսկ հայկական Միրոնի առանձնահատկությունը ո՞րն է։ Նախ եւ առաջ այդ է, որ հին տարերից մեզ եկած է, ինչպես որսի մեզ միացնե մեր նախնիներու հետ, ոսկի շղթամն է տարերու ընթացքին մեզ միացնե մեր նախահայրեր, նախամայրերու հետ, ապա քանի որ ամեն 7 տարի կպատրաստվի աս Միրոնը, հին Միրոնը գավեցվի նոր Միրոնի վրա, այդպեսով իրապես ֆիզիկապես գապ կստեղծվի նախքին տոսենք օրդենքի հետ, այդպեսով շղթան ետ գերտա, շատ հադուկ ռեցիպի գավակենք համեմներ եւ այլն վարդերու փշերին եւ ասում միասին գավակվին եւ կպատրաստվին, որ միան մեր եկեղեցին է որ գնա եւ ինչպես որսի եպիսկոպոսներով եւ հայոց հայրապետի նախակահությամբ կաթողիկոսով գոծվի։ Սա մեր ավանդության մեջն է։ Նախ Միրոն կպատրաստվի եւ 40 օր այդ պատրաստված յուղը իր համեմներով եւ այլն գտնվի գացայի մեջ եւ միաբանները գերտան գաղութեն սաղմոսներ գարտան, իսկ վերջի օրը անշուշտ հայրապետի նախագահությամբ
գործնվի Միրոնը։ Մայր տաճարի վերաօծումը ինչ է ենթադրում, ես ձեզ պետք է նաև խնդրեմ բացատրեք օծման կարևորությունը, իհարկե ձեր խոսքում որոշակիորեն անդրադարձակ Սրբազան հայր, եւ այս ընթացքում բավականին շատ են քննարկումները, որ մայր տաճարը փակ է, դրա համար այս պատոհասները չեն վերանում մեր երկրում, չգիտեմ որքանով սա կապ ունի իրականում եկեղեցու դիրքորոշման հետ, բայց ամեն դեպքում նման խոսակցություն կա հանրության շրջանում։ Փորձեմ 3 հարցումները մեկ-մեկ պատասխանել։ Ոնց որ սկիզբը եկեղեցին ովևէ շենք իրավես ինքնուրույն շենքն է սեմենտ, քարեր, ժայռեր եւ այլն։ Այդ շենքը գտարնա սուրբ վայր, երբ որ գորոշվի որ այդ սուրբ վայր ադեղը լա աղոթքի դեղ, սուրբ պատարակի եւ հաղորդության դեղ։ Այդ որոշումը գտարկմանվի օծումի։ Ուրեմն երբ որ հայոց հայրաբեդը շենք մգոցե Միրոնով, այդ շենքը գզեդեղվի Բաշտամունքի նպատակի համար։ Հերապար եկեղեցին իսկապես իրավես շենքն է, որ օծված է աղոթքի համար, թե ոչ շենք կարանք օգտագործել ուրիշ նպատակներով համար։ Շենք երբ որ գոծվի Միրոնով, գզեդեղվի աղոթքի համար։ Հիմա ինչու գոծենք շենքերը, ասենք անշուշտ զեդեղելու համար, որպես աղոթքի վայր, բայց եթե այդ շենքի մեջ բան մտածի, ասենք թե ասված մի արասցե թշնամիներ մտնան բղձեն թեփ մլագամ երկրաշարժ եղավ գամ եթե նորոգությունները լան որուն պատճառով մարդիկ պետք է մտնան խորանել լան սույները եւ այլն որ մեր մարտաջարի բարական է այդ կորձընթացքեն վերջ քանի որ ընթացքը չի կորձածրած շենքը որպես սրբավայր որպես աղոթքի զերեղված դեր շինարարության յետ կամ նորոգություններն յետքը նորեն եկեղեցին վերաօծվի որովհետեւ վերազերդեղվի այդ նույն նպատակի համար ուրեմն մայր դաջարը ինչու վերաօծվի որովհետեւ ադեմն արդեն շինարարության ընթացքի մեջ է եւ լուրջ շինարարություն սկսավ 3-4 տարի առաջ երբ որ գմպետի վեղարը հարցեր ունեին ճուր գատեր եւ այլն եւ անոր պատճառով երբ որ մասնակիցները խումբ մեկավ տեսանք որ ամբողջ շենքի գառույցը հիմքերը խորանի սեղանը եւ այլն խալխուլ վիճակի մեջ է նույնիսկ սույները որոնք անցյալին սովետի ժամանակ փորձած են նորոգել այնքան լավ չէ հաստատված ուրեմն հադագեր միջև գմբեթ կորձը սկսավ եւ ասկորձ անշուշտ կբանչե քանի որ մեր մայր տաճարը մեզի համար շատ տանգակին է, բայց նաև բազմական արժեք ունի ամբողջ աշխարհի համար, ամբողջ մարդկության համար։ Եվ դրա համար ՅՈՒՆԵՍԿՕ եւ այլն մագ հացի մեջ մտան եւ ժամանակը վերջ նաև քեղարվեստական կողմը կա, գիտեք որմնանկարչություններ կան, նկարներ կան, սրբապատկերներ, որոնք թարերի վերջ հոն մնացած են, ոմանք նույնիսկ իրենց յետևը հայտնվեցավ ավելի հին սրբապատկերներ կան, ավելի հին որմնանկարներ կան, այդ պատճառով է որ ժամանակ արավ։ Բայց թե երրորդ հարցումին թե աս թողոսենք դժվարությունները մեր ժողովրդին դաջարի փակման պատճառով է ես կարծեմ ոչ։ Որովհետև մեր ժողովուրդը հավատացյալ ժողովուրդ է, գաղութ է եւ Աստված իր աղոթները գլսե եւ մենք շարունակեցինք մայրաթորում երբեք աղոթք չթատրեցավ արավոտ իրգուն ժամերկությունները թեև դաջարը մայր դաջարը փակ էր, բայց 3-4 եկեղեցիների մեջ կայանների մեջ ժամերկություններ եւ սուրբ պատարակ եւ նույնիսկ տոնական օրեր արավոտ կեսօր իրգուն աղոթներ շարունակեցին Աստված եւ մայր աթորը էջմիածինը միաբանները միշտ գաղութեն մեր ժողովրդի համար, մեր երկրի համար, մեր պետության համար։ Ես չեմ կարծեր դաջարի թռները փակը լարվոյ եւ ունի մեր այս դեպքերով հետ։ Սրբազան հայր դուք ներսից գիտեք Սփյուռքը։ Ինչ դեր ունի հայ առաքելական եկեղեցին այս պահին Սփյուռքի մեր հայրենակիցների կյանքում։ Իսկապես հայ Հայաստանյաց առաքելական եկեղեցին ողնաշարն է Սփյուռքին։ Սփյուռքի ինքնությունը էջմիածինն է եկեղեցին, այսինքն կհանդիպնի մսել նույնիսկ եթե այնքան հավատացյալ չես, նույնիսկ եթե օրական եկեղեցի չես հետարգամ բادرակի չես մասնակցիր, էջմիածինը որպես պատմական, որպես հոգևոր, որպես կրոնական կենտրոն իրապես ամենակարևորագույն հատկությունն է որ սահմանի հայկական ինքնությունը եթե ովևէ սփյուռքի հայնը ասես ինչ հայություն
քեզի գսե Արարատ լերը, վեճ գսե Էջմիածին, աս երկու գեդերն են, ուրեմն մարաթերը շատ կարևոր թեր խա, առավել եւս մանավանդ անցյալ 25 տարիներուն ընթացքին երբ աշխուժացավ մարաթորը որպես վարչական համակարգ, հոգևոր գետրոն, հովվական ծառայության հիմա Սփյուռքի մեծ ծառայող քահանաների մեծամասնությունը Գևորգյան եւ Վասկենյան ջեմանաների մեջ կպատրաստվին, ուրեմն մարաթորն է որ իրապես հոգևոր տասնյակները եւ հայրերը եւ հովիվներն է պատրաստում եւ որգում Սփյուռքին նաեւ մեր հավատքի կետրոն եղած է մարաթորը, այսինքն չմոռնանք Գրիգոր Լուսավորիչ դրթատակավոր մարաթորը յուրաքանչյուր հայու սրտի հոգի մեջ ծնունդն է մեր հավատքին, ճիշտ է ադի առաջ հայերը ընդունած են քրիստոնեություն, բայց Էջմիածնում Աստծո միածինը էջ իջավ մեր երկրի մեր հայրերու հողի վրա իջավ եւ հաստատեց տաճարը եւ շատ կարեւոր դեր խա Էջմիածինը։ Սրբազան հայր, իսկ ինչ խնդիրներ կան Սփյուռքում, որովհետև այնտեղից ահազանգվում է, որ նույնիսկ լեզվի պահպանության խնդիր կա, քանի որ մասնագետների պակաս կա, լուրջ պակաս կա, վարժարաններում ունեն մասնագետների խնդիրներ, մամուլն է փակվում, որովհետև չկան արևմտահայերենին շատ լավ տիրապետող խմբագիրներ, լրագրողներ, դուք ինչ խնդիրներ եք առանձնացրել։ Գիտեք ինչ է, երկու-երեք պատճառներ կա, թիվ 1 ցուլում կա, այսինքն երբ որ հայը գճամփորտե արդակախտեբի արևմուտք այնտեղի մշակույթը շատ ավելի զորավոր եւ բարտատրական է, որ երախան դբրոց բիրետա ստիված պետք է ֆրանսերեն կամ անգլերեն սովորի եւ այդ բաճար գլա ծուրումի անարոմով որ ծնողները ավելի մտահոգ են որ երախան դբրոցի մեջ հաջողի լավ գործ ունենա այնտայնում ստայնում նույնիսկ ես գիտեմ ցավալի վիճակներ երբ ծնողքը Հայաստանից, բայց երախայի հետ ֆրանսերեն խոսին, կամ անգլերեն խոսին, որպես երախային արիտ դան հաջողի այդ երկրի մեջ։ Բայց ուրիշ պատճառներ կա, մենք այնքան մեծ փոքրամասնություն չենք ամենաս երկրներում մեջ, մի քանի դեպքում Լոս Անջելես, Կալիֆոռնիա, զորավոր փոքրամասնություն ունենք, բայց ուրիշ տեղեր այնքան շատ մեծ զորավոր երևաբար երկրորդ կետին չէ որպես համայնք, որպես ազգ մենք կարողություն չունենք դպրոցներ հայտարարելու մեր զավակներուն։ Այսինքն եթե միան 20-30 ընտանիք մեծ քաղաքի մեջ կապրին, ասենք Nashville, Alabama եւ այլն, շատ դժվար բիլա ֆինանսավորել դպրոց, ուսուցիչներ, որպեսզի աս երախաները սովորին լեզուն եւ մշակույթը։ Իսկ երրորդ կետը որ նույնիսկ Հայաստանի մեջ գսկանք հետևանքներս թողոսենք արցանցի աստեցությունն է, այսինքն երախան լավ դպրոց չի կա, երախան իր շուրջ ամենազորավոր մշակույթն է, բայց երախայի ժամանցը բիլլա բարեկամներու հետ կամ արցանց համակարգչով ուր լեզուն կամ ֆրանսերեն կամ անգլերեն կամ գերմաներեն է, այսինքն ամենօրյա կյանքը միակ դեպը որ հայերեն միլսի հավանաբար ծնողներն են, եթե ծնողները իրապես նախանցախնդիրը լան եւ մնան եւ շարունակեն կորզածել հայերեն լեզուն, որ գուսամ կոչ կդեմ ծեր դաղավարի միջոցով այսօր Երանի շարունակեն եւ Երանի եթե ունենք կարող մարտիկներ, բարերարներ, ուր որ գա 20-30 ընտանիք հայ դպրոց հաստատեն, որովհետև կարևոր է Սփյուռքի մեջ, բայց աս 3 կետեր իրապես ըստ իս պատճառն է, որ ստիպված երկրորդ, երրորդ, չորրորդ սերունդ որքան որ հայասերը լա եւ վստահ եք ես հանդիպել շատ հայասեր ազգանվեր Հայաստանը ճաշտող հայորդիներ, բայց ֆրանսախոս են կամ անգլիախոս են, որովհետև արիտ չէ եղած իրենց հայերեն սովորիլ եւ ոչ թե միան սովորիլ, այլ կորզածել հայերեն լեզուն ամենօրյա իրենց կյանքի մեջ։ Իսկ Կիրակնորիա դպրոցներ կան եւ ակտիվ աշխատում են թե ոչ։ Այո։ Դախումունի որ երկիր Սփյուռքի մեջ կան, որ ես 3-4 երկիրներ ծառայել եմ, Ամերիկայում այո, շատ հաջող Կիրակնորիա դպրոցներ կան, ուր քրիստոնեական հավատքը մեր բաբենական հայաստանյան արաքելական եկեղեցու հավատքը, ինչպես նաեւ հայերեն լեզուն կտաստիարակվի եւ կարամսել հիմա սերունդ մգա որ ուր որ ասի եկեղեցիներ գոյությունն են, ասեմ եկեղեցիներ չկա, Ամերիկայի մեջ իշխեմ 54 նահանգ ամեն դեղ չկա եկեղեցի։ Ուր որ եկեղեցի կա Կիրակնորյան աշխուժ է։ Երբ որ Եվրոպա գանցնինք
այնքան աշխուժ չէ Գիրակնորյան, ես փորձեցի Անգլիայում եւ Ֆրանսիայում սկսել եւ գուսամ առաջնորդները պիտի շարունակեն այդ ջանքերը, որովհետեւ շատ կարեւոր է դպրոցները, Գիրակնորյա դպրոց կոնե, եկեղեցին բահբան է։ Հատկապես վերջին տարիներին հայ առաքելական եկեղեցին թիրախավորված է Հայաստանում։ Մենք տեսել ենք բազմաթիվ իրադարձություններ, սկսած ամենայն հայոց կաթողիկոսի վրա հարձակումներից, մինչև տարբեր հոգևորականների վարկաբեկելու փորձեր եւ այլն։ Ըստ ձեզ ինչով եք սա պայմանավորում, ինչու ներկայիս իշխանությունները հաշտ չեն եկեղեցու հետ, եթե այդպես մեղմ ձևակերպենք։ Նախ սկսենք սահմանելով եկեղեցին, ես կարծեմ, որովհետեւ թիրախերն առաջ հասկանանք ինչ են թիրախում։ Եկեղեցին մեր ժողովուրդն է։ Եկեղեցին մեր ժողովրդի զավակներն են։ Եկեղեցին մեր ժողովրդի զավակներն են, որոնք գաղութեն մեր ժողովրդի համար։ Մենք օրական գաղութենք մեր ազգի համար, մեր հայրենիքի համար, մեր պետության համար, մեր հանրապետության համար։ Ինչու պիտի թիրախեն անանք նվիրված հավատացյալ խումբը զանազան դարիքներու, որոնք իրենց կյանք զոհեր են եւ ոմանք իրապես, ինչպես վերջի պատերազմին, ֆիզիկապես վարտաբեդեր, քահանաներ, սարկավակներ իրենց կյանքը զոհեցին այս երկրի համար, այս պետության համար, այս ժողովրդի համար։ Ուրեմն ինչու պիտի թիրախեն այդպեսի հաստատություն, ինձ համար մեկ բաժան կնալ, որ թիրախողներ անոնք, որոնք հարցակին այդպեսի, ոնց որ ես սահմանեցի եկեղեցին։ Եթե անձնական հարցեր կա, դա ուրիշ հարց է, դա անձնական, ասենք թե մարդիկ ինձ չեն հավանել, Վահան Սրբազանյան։ Դա իմ անձնական խնդիրն է, բայց երբ որ եկեղեցին հասկանանք որպես ազգային հավատքի գետրոնը, սիրտը, ջիղերը, ինչքան զգացումները եւ նվիրված հավաքը երիտասարդներու եւ ավելի դարիքոտ հոգեվորականներու, որոնց կյանքը զոհված է աղոթելու, ծառայելու համար այս ազգը, ինչու պիտի հարցակից անան խումբի մի պատճառ կա, որ քո կամ քո խումբիդ, կամ քո ինչքան ընկերության, կամ քո բիզնեսիդ շահերու հակառակ են այս սուրբ եւ վսեմ հաստատության առաքելությունը։ Եվ ես իրապես իմեդիչունիմ ովևէ հաստատությունը կամ անցմը, եթե գա մեկը կամ հաստատությունը, որ հակառակ է, որ մենք հավաքվենք միասին եւ աղոթենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին, որ մեր ժողովուրդը փրկե, հայ ժողովուրդը փրկե Հայաստանում, Սփյուռքում, որ բահբանե մեր հանրապետությունը, մեր պետությունը, մեր հայրապետը, մեր եկեղեցին, եթե մենք այս վսեմ սկզբունքներու հակառակ է, ուրեմն ինքը խնդրեմ ունի հայության հետ։ Ինքը խնդրեմ ունի, որովհետև չեմ կարող տեսնել ովևէ ժխտական բանը այս բադմական 2000 ավելի դարվա հաստատությունը, որ միան նահատակվեր է, միան զոհվեր է, միան կյանքը մոմի պես այրեր է, որովհետեւ հայ աղջիկը հայ տղան բարի երջանիկ բարգավաճ կյանք ապրի։ Չեմ գնալ ուրիշ պատճառ գնալ, բացի եթե այս հաստատության, այս առաքելության սուրբ նպատակները ուրիշ հաստատությանը կամ մարտիմը կամ ընկերությանը շահերուն հակառակ է։ Օրինակ Հայաստանում մեծ թափ են հավաքում աղանդները եւ շատ են հրապարակումները, որ այս իշխանությունները բավականին սերտ համագործակցում են տարբեր աղանդների հետ, որովհետեւ հեշտ է կազմակերպել եւ նրանց դուրս հանել փողոց, երբ որ միտինգ է օրինակ ցանկանում կազմակերպել եւ այլն, այդպիսի հրապարակումները շատ են։ Նման վտանգ դուք տեսնում եք աղանդավորների այսպես գլուխ բարձրացնելու եւ ինչ վիճակի այդ առումով նաեւ Սփյուռքում։ Աղանդները ամեն տեղ կդարածվին եւ պիտի տարածվին, աղանդներու յետևեն գա զորավոր ֆինանսավորում եւ նվիրված մարդիկ, որոնք նվիրված են իրենց նպատակներուն կարոզելու համար իրենց շեղած վարտաբերուն ինչ որ է, որը ի վերջո իրենց շահ գադոնց մեջ է, այսինքն մարմինը որ ֆինանսավորում է, ես անգամ օտնավի մեջ տեսա երկու երիտասարդներ Ամերիկայից անգլիախոս գալիս են Հայաստան կարոզելու համար մորմոն տողոսենք հավատքը։ Եվ երիտասարդները շատ նվիրված, այսինքն ոգևորված, իրենց համար դա առաքելություն է։ Ես հակառակ եմ, որ սրանց պետք է վրընդել, ծեծել, որովհետև ազատ երկիր ենք մենք եւ ժողովրդավար երկիրը եւ ամեն մարդ ազատ է։ Ես ավելի գերմի միսիոմը, որ մեր ժողովուրդը պետք է ջանք տապե, որ մեր սրբությունները պահե։ Այսինքն մեր նախահայրերը, մեր հայրերը, մայրերը զոհվեցան լա սովետի ժամանակ, լա Օսմանյան կամ թուրքական
ցեղասպանություններու ժամանակ, լատի առաջ, ավարարից սկսյալ մեր ժողովուրդը զոհվել է ցանկը նվիրել, որովհետեւ մենք մնանք հայ առաքելական քրիստոնյա ժողովուրդ։ Եվ adon համար նույնիսկ եկեղեցին է սկացում։ Եկեղեցին դալ թեր ունի խաղալու է պետք է խաղա, կարևոր թեր ունի խաղալու, եթե եկեղեցին լուր մնա եւ անդերկան մորմոններ եւ իչիրեմ ուրիշ աղանդներ եւ փորձեն իրեն զորավոր ֆինանսական մեխանիզմով մեր երդասարտներուն ուղեղը խանգարեն, անշուշտ պիտի տարածվին։ Եկեղեցին պետք է զորավոր ռազմավարություն որտեղրե ուր մեր բաբենական, մեր ավանդական հայաստանյայց մեկնությունը աստվածաշունչին, քրիստոնեության կարոզվի շատ ներքորձոն ձևով, ակտիվ ձևով, որովհետեւ մեր ժողովուրդը զինված է լա մեր բաբենական հավատքով, ոչ թե միայն հպարտ է լա հավատքով։ Երբ որ աղանթի դերգացիչ մոդենա, մենք հանգիստ կարանք պատասխանել եւ ասենք ոչ։ Մենք հայաստանյաց առաքելական եկեղեցու զավակներ ենք։ Ինչ դերակատարություն ունի եկեղեցին ժամանակակից հայի կյանքում, հարցնում եմ, որովհետև ատելության մթնոլորտը մեր երկրում բավականին բարձր մակարդակի վրա է ու թեև մենք անընդհատ ասում ենք, հպարտանում ենք նրանով, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, բայց տեսակետները շատ են, որ շատ ենք իրականում հեռացել քրիստոնեական արժեքներից։ Այսինքն թե եկեղեցին ինչ է անում, իրապես հսկայական ցանկ մը գա։ Ես սկսի մեր կենտրոնից, մենք ունենք ամեն ամիս ծրագիրը, որ վիապայր հայրաբեդի օրտնությամբ եւ իրապես իր անձնական հետաքրքրությամբ սկսանք ամեն ամիս աշխարից ամեն անգյուններից գրավիրեն քահանա-հայրեր, որոնք հովվության մեջ են, անշուշտ ներառյալ Հայաստանից, Վրաստանից, Ռուսաստանից եւ մոտ 3 շաբաթ այս քահանաներ կմնան մարաթոնում ուդեն խմել եւ նաեւ ծրագիր շատ ակտիվ ծրագիր մա առավոտ ժամին ենք սկսենք մինչեւ ժամը 2 դասախոսություններ, որում մեջ շատ լուրջ շեշտադրություն մը գա արցանցի հարցերու մասին, հովվական, հոգեբանական, սոցիալական, չգիտեմ, այսինքն եւ խոսենք աղանդներու մասին, խոսենք զանազան ամենօրյա մարտահրավերներու մասի 21-րդ դարու հա երիտասարդի կյանքերս, որովհետեւ մեր հոգեվորյանները ավելի վերապատրաստված դառնան իրենց դաշտերում եւ կարան շարունակել իրենց հարաբերությունը։ Մայրաթորը ուրիշ ասի հիանալի ծրագիրներ ունի համացանցի վրա, հրատարակություններ։ Ես գիշեմ 30 տարի առաջ, որ մայրաթոր գուկայի գրախանութի մեջ 1 կամ 2 քիրք կլար։ Հիմա որ գտնաս գրախանութը մայրաթորին խումբերով ասկեն զանազան բաժիններով աստվածաբանություն, աստվածաշունչ, հայրաբանություն, հովվական աստվածաբանություն առաքելություն բանակի մեջ մեր սագավակները, վարդապետները, աբեղաները, կանաները մինչև ճակատ կերտան, որպես իրենց եղբայրներու, քույրերու հետ դան եւ մխիթարեն իրենց եւ զորացնեն իրենց։ Չգիտեմ, մենք ունենք Սուրբ Քիրքի սերողության խումբեր, Էջմիածնում եւ այլն գահավաքվենք Սուրբ Քիրքը կարտանք, ջեմարանները կպատրաստեն հիանալի սերունդը աբակայի առաջնորդներու, քարոզիչներու բավարար է, անշուշտ ոչ, անշուշտ միշտ կարիք կա, սովետի փլուզումեն վերջ եկեղեցին կարողություն չուներ նույնիսկ շունչ առնելու, չմոռանանք, որ արևմուտքի մեջ դար ցեղասպանության հետևանքը կար։ Հիմա 30 տարի վերջ կոնե կարանք ասել, որ լավ կազմակերպված համակարգ ունենք, նվիրված սերունդ ունենք, որ կկարոզե, հրատարակե, ղեկավարը եւ աղոթեմ կարասված որ ավելի զորանա եւ մեր ժողովուրդը հասկնա որ եկեղեցին ուրիշ բան չէ, մենք ենք եկեղեցին։ Փուն եկեղեցի բարը գրչանագե հավաք աղոթքի համար հավաք։ Եթե ես եւ դու ներկա չենք այդ հավաքի մեջ, եկեղեցին անանք բան է հոգեվոր ըմբռնումն է, բայց եկեղեցին մարմին նստրա որ ես եւ դու եւ մեր հավատացյալները միասին կանք մեր ավանդական, բաբենական ծեսերով, աղոթներով շարունակենք պաշտել Աստված։ Իսկ հարցի երկրորդ մասը, որքանով ենք հավատար քրիստոնեական արժեքներին։ Մենք որպես ազգ կամ որպես եկեղեցի։ Գիտեք, դա էլ ժամանակի հետևանքներն է սկացել, այսինքն շատ ավելի թիրուն է, ասենք թե սովետի ժամանակ, նամ ես ասեմ, եթե ասենք թե շատ կրոնական, ասենք թե դա Սաուդի Արաբիա կամ ինչ գիտեմ իսլամական երկիրներ, պարտադիր
բարտաթիր կպահանջեն, որ դու հետևիս կամ իրենց կրոնքին, կամ քո կրոնքիդ։ Հետևաբար թիրուն չէ լաս ես գմերժեմ։ Բայց ժողովրդավարության հետևանքները մեկը ազատությունն է եւ ազատ անձը կարա ինչ որ գուզե հավատալ, չհավատալ։ Հետևաբար այո, ես համաձայն եմ, որ հիմա մեր ազգը, մեր ժողովուրդը թերևս մի քիչ ավելի հերացած է, քան թե 50 տարի առաջ կամ 100 տարի առաջ, բայց դա ես գազեմ առողջ պատկերն է, որոնց համար պետք է եկեղեցին ավելի ժամանակակից միջոցներով աշխատի, մոդենա, ներգրավե, սիրաշահի երիտասարդությունը։ Մենք չենք կարող սպասել, որ 50 տարի առաջվա կամ 100 տարի առաջվա հովվական մոդելությունները բավարար լան այսօրվա 16 տարեկան աղջկան կամ տղային, որովհետեւ արաբոտ ելա ասա վերթամ եկեղեցի։ Պետք է մենք միջոցներ ստեղծենք, որ մայրաթորը շատ ակտիվ ձևով հետապնդում է եւ ծրագիրներ կան սեղանի վրա, ոմանք արդեն կորզածվին, երիտասարդաց կենտրոն կա, որ համաշխարհային ցանց մնե, ուրեմն ջանքեր կան աշխատին, բայց ծերսած նա ճիշտ է, այո, գա հերացումը մեր արժեքներից եւ հավատքի դասենք սկզբունքներից, բայց կյանքը այդպես է, բայկար է, պետք է շարունակենք եւ ես գիտեմ հաղթանակը մերին է, մենք պիտի շարունակենք բայկարը։ Սրբազան հայր տարիներ շարունակ եկեղեցու դեմ, նաեւ տարբեր հոգեվորականների դեմ բավականին մեծ քարոզչություն է արվել եւ դա որոշակի ազդեցություն ունի հասարակության վրա։ Ասում են, չգիտեմ, հասարակ մոմ վառելուց մինչև արարողություններ որոշակի սարքել են եսիմ ինչ պատմություն, ասում են գումարներ ենք վճարում եկեղեցուն, չեն ասում, որ քահանան աշխատավարձ օրինակ չի ստանում եւ նրա եկամուտը օրինակ ինչ որ արարողությունից փոքրիկ հանգանակություն ստանալուց է կուտակվում։ Դա դարձրել են թեմա եւ փորձում են անընդհատ վարկաբեկել եկեղեցուն, որ եկեղեցին բիզնես կառույց է Հայաստանում։ Ինչպես այս քարոզչության դեմն առնել եւ ինչպես բացատրել մարդկանց, թե որն է իրականությունը։ Գիտեք, բիզնես բառը, որ անգլիական բառ է, գլիշանագի այսինքն շահապեր գործ մնել, որքեզի ֆինանսական շահույթ կբերե։ Կյանքը կպահանջի բիզնեսային մոդելություն, այսինքն եթե մենք ազգավարի մեջ ծնենք էլեկտրականություն, ծեր ապարատները, ծեր երթևեկը եւ այլն, փող կպահանջի։ Եվ եթե մենք ուզենք մեր քահանաները եւ վարդապետները եւ մանավանդ ամուսնացյալ քահանաները, որոնք ունեն երեխաներ, թորնիկներ, համալսարան եւ այլն, եթե ուզենք հանգիստ կյանք ապրել, ուրեմն սրանց պետք է ժամն է հաս, որ ասենք, որ ասոնց պետք է ապահով կյանք մատակարարի եկեղեցին կամ ժողովուրդը։ Եվ եկեղեցին չունի բիզնես, որ Թրամփերը, եկեղեցի եկամուտը ծեսն է, որ գերտասկ մասնակցից մենք ավանդական արեմուտքի մեջ այդպես է, վստահ մասեր այդպես է, վգլություն կանային նվերմուդաս, կանան այդպեսով կաբրի։ Եթե մի չլա մոմավարություն, մի չլա մկրտություն, մի չլա դնորդներ եւ այլն, մեր սրանք որոնք հարցագին եկեղեցի վրա, ոնց կմտածեն քահանան պիտի ապրի, ոնց չեմ հասկանում, այսինքն եթե չլա բիզնեսանման ծրագրում, որ այս քահանան ի վերջո ամսվա վերջավորության կրման մի քանի դրամ լա, որ կարա ծախսեր ընտանիքի վրա, այսինքն չեն գնար պատկերացնել առաքելություն ովև ասպարեզի մեջ, եւ որ այդ առաքելության մասնակցող մարդիկը հանգիստ չեն կամ կոնե մինիմում բավարար եկամուտությունին եկեղեցին հայաստանյաց արաքելյան եկեղեցին առաջի օրեն ապահովված է իր պաշտոնյաներուն, իր քահանաներուն տոսենք ապրուստը այս միջոցներով եկեղեցին երբեք դքեր իմաստով բիզնեսի մեջ չեն մտած երբեք քահանան կամ եպիսկոպոսը կամ չգիտեմ վարդապետը իր քրբանի համար կամ իր ջեբի համար չէ լաց դուրսը բիզնեսներ բաներ հրած է որ ինքը շահի եկեղեցու շահը միշտ եղած է եկեղեցու առաքելություն շարունակելու համար երկիրներ կան արևմուտքի մեջ օրինակ ասեմ ցեզի Ֆրանսիայում որից 7 տարի առավել ծառայել եմ բերությունը դարքիրը քեզ որ բիզնեսն է չես կարա բիզնեսնել եթե փող միդիկակեզի պետք է ծախսես քո պաշտոնյայիդ, քո քահանայիդ կամ քո եկեղեցու ծեսի վրա։ Եվ նաև կան հարկեր, չէ՞ եկեղեցուն տրվող։ Գախում ունի որ հիմա ամերիկան հարկ չվճարել, ամերիկայում եկեղեցին հարկ չվճարել, Անգլիայում ինչ որ գիտեմ չվճարել։ Չէ, երբ որ քաղաքացիներն են եկեղեցուն հարկ վճարում։ Հա, այո, անդամադուրք կսեմ։ Այո։ Որովհետեւ կարենաս եկեղեցու վարչական համակարգից մաս կազմեն, ասին
ընդրել քո ներկայացիչը թեմական խորհրդի մեջ կամ ծխական խորհրդի մեջ, որոնք գնդրվին եւ գլան կանցաբա, ադենաբե, կարդողար, կարծանակներ ինչ որ եւ այլն, եւ որոնք նստին քահանայի շուրջ եւ քահանայի հետ ծրագրեն ինչ պիտեն, սրանք ընդրելու համար կամ ընտրվելու համար դու պետք է դարեգան կոմար մտած եկեղեցին արեմուտքի մեջ, որովհետեւ անդամ լաս ադի եկեղեցու վարչական գազմին։ Դու մգրտությամբ արդեն անդամ ես եկեղեցու։ Մենք քիչ չի կարա մերժել ովևէ ովևէ աղոթք, բայց դե գուզես վարչական համակարգի մեջ թեր խաղալ, ընդրվից կամ ընդրել, այո, պետք է դարեգան դուրք մվճարես, անոտ կտրանսվի եւ քեզի նոտ կկատարվավեջ, որ ժողով բիլա, ընդրություն բիլա, դարեգան բյուջեն բիդ ներկայացնենք եւ ժողովուրդ կմասնակցի եւ ընդ որում ես ուզում եմ անպայման նշենք, որ նույն եվրոպական տարբեր երկրներում կապ չունի, որ եկեղեցու հետևորդ ես կաթոլիկ, բողոքական եւ այլն բոլորին հարկեր են վճարում քաղաքացիները։ Եվ սա նորմալ պրակտիկա է եւ նույնիսկ հայերը, ովքեր հիմա ասում են, ինչի պետք է քահանային գումար տամ ծեսի համար, գնում են Գերմանիայում որևէ եկեղեցու հարկ են, պարտադիր հարկ են վճարում, որովհետեւ այլ տարբերակ չունեն։ Այո, Լեհաստանում, Գերմանիայում եւ մյուս երկրներում։ Սրբազան հայր, դուք ինչպես եք վերաբերում Բագրատ Սրբազանի սկսած շարժմանը։ Սերիս Բագրատ Սրբազանը իմ եղբայրն է, Քրիստոս։ Եվ ես աղոթած եմ իր համար եւ գաղոթեմ իրեն համար։ Բագրատ Սրբազանը մեր փայլուն առաջնորդներն է, եպիսկոպոսներն է, շատ նախանցախնդիր հոգեվոր անձն է։ Ես գաղոթեմ, որ Աստված իրեն հետը լավ բրգե պաշտպանե։ Իր քաղաքական որոշումները դա իրեն որոշումներն են։ Ես անձամբ ես պիտի չուզեմ քաղաքական հարցերի մեջ մտնել եւ չեմ կարծեր եկեղեցին գմտներ քաղաքական հարցերի մեջ։ Դա քաղաքական անձերու համար դրված է։ Բայց որպես քաղաքացի ես նաև քաղաքացի եմ եւ եթե Բագրատ Սրբազան ինքը անձամբ որոշեց իր քաղաքական սկզբունքները հետապնդել եւ ժողովուրդը իրեն ընտարաչեցին եւ այլն, դա իրեն որոշումն է անձնական։ Ես այդ նույնի մասին չեմ կարող որևէ ակնարկել, բայց որպես եղբայր Քրիստոս, որպես առաջնորդ, որպես եպիսկոպոս, որպես անձը, որ ես իրեն կանադայեն ավելի առաջ կճաշնամ, երբ որ տեսուչներ ջեմանանին կճաշնամ, ինձ սիրելի եղբայրը գաղոթեմ իրեն համար, որ Աստված իր հավատքը ամուր պահի։ Բայց կարծիքներ կան, որ եկեղեցին հենց պետք է զբաղվի քաղաքականությամբ, ոչ թե քաղաքական կարիերայով, այլ քաղաքականությամբ, որովհետև այսօր այն վիճակն է երկրում, որ եկեղեցին չի կարող անմասն մնալ տեղի ունեցող իրադարձություններից եւ մենք տեսնում ենք իրական, որ ազգապահպանման գործում նույն Մայրաթոռը բավականին մեծ դերակատարում է իր վրա վերցրել այսօր։ Դուք գրեթե պատասխանեցիք ձեր հարցումին։ Եկեղեցին քաղաքականության մեջ որպես բիզնես չի մտնել եւ չեմ կարծեր պետք է մտնել։ Բայց եկեղեցին միշտ պաշտպանած է իր ժողովրդի իրավունքը, արդարությունը, ճշմարտությունը, հետեւաբար եկեղեցին անշուշտ եթե պահանջ եղավ եկեղեցին ունենք ավարայր, ունենք Սարդարաբադ, եկեղեցին նույնիսկ ռազմական ասպարեզով ժողովուրդ, եկեղեցին ժողովուրդն է սիրելիս, եւ եթե ժողովուրդը անարդարության մեջ կգտնվի, կամ եթե ժողովրդի վիճակը համապատասխան չէ քրիստոնեական մեր պապենական ավանդության եւ հավատքին, անշուշտ եկեղեցին ամեն իրավունք ունի ձայնը բարձրացնելու եւ արտարություն պահանջելու։ Բայց դա ինձ համար քաղաքականություն չէ, դա ինձ համար քաղաքական համակարգի մեջ մտնել չէ, ասինքն քաղաքական պաշտոնյաներ կամ եւ այլն։ Դա ինձ համար է ժողովրդի վիճակը, իմ հայ ազգիս վիճակը այսօր անանք եւ որ կպահանջի, որ եկեղեցին գոչն եւ ոչ, պետք է այդպես եկեղեցին անշուշտ պետք է խոսի։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար, Աստված օգնական։ Աստված բավական Ռասմին ջան։ 168 TV եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։